Դեռ երեկ էր, որ ձեր տեղում էի, ես էի հարսիկ ու սիրելի մայր, այս մեծ օջախում իմ որդու համար։ Որդիս դեռ փոքր էր, ես էի հարսիկ, ու դու չկայիր իմ որդու կողքին։ Որդիս մեծացավ, ինչպես քո որդին, այս մեծ օջախում, սիրելի հարսիկ։ Տարիներ առաջ ես էլ քո նման, որդուս ամեն մի արարքի համար ցավեր քաշեցի ու հպարտացա, որ որդուս նման զաւակ ունեցա։ Ծնված օրվանից տարբերվում էր նա, իր խելքով, մտքով բոլորին անցնում, հաճախ էլ ինձ էր հրճվանք պարգևում։ Ուրախանում էի, հպարտանում, ունեմ այսպիսի հզոր ընտանիք, որ որդիս հորն է փոխարինելու, օջախին ամուր հիմքեր է տալու, արմատները միշտ առողջ կմնան, հզոր կաղնու պես դարին դիմանան։ Այժմ քո որդին դպրոցն ավարտեց, տարիներն անցան ու ես հասկացա, ուրախացել եմ իմ որդու համար, որ մեծացել է, բոյիցս անցավ, խելքով ու մտքով ինձանից անցավ։ Ամեն ինչում էլ հաշվի եմ առել, իր ուզածներին դեմ չեմ գնացել, արել եմ այնպես իր սրտով լինի, ոչինչ թե մի պահ ինձ հակաճառի։ Ամեն ինչում էլ հաշվի եմ նստել, մեծերի խոսքը չեմ արհամարհել, մեջքը մեջքի տված մենք հզորացանք, շրջապատում էլ հարգանք ստացանք, օրինակելի ընտանիք դարձանք, տոհմածառի մեջ մի առողջ ճյուղ էլ ավելացավ, տատին ու պապին օգնության հասավ։ Այժմ ձեր հերթն է, որդիդ մեծացավ, ցանկանում եմ ձեզ, սիրելի հարսիկ, առողջ ու ամուր հզոր ընտանիք։ Շնորհակալ եմ քեզ, դու ինձնից անցար, խելացի ես շատ, իմ դարը անցավ, տղայիս համար թև թիկունք դարձար։ Այժմ մայրական օրհնանք եմ տալիս, այնպիսի հարսիկ դու էլ ունենաս, որը քո նման հլու հնազանդ, մեծին ու փոքրին հարգել իմանա, տղայիդ նա էլ թև թիկունք դառնա, տոհմածառի մեջ առողջ ու հզոր, դարալիք ճյուղեր շատ-շատ բազմանա, ծառի արմատը էլ հզորանա, սնունդ ընդունի հողից ու ջրից, մարդկության համար թթվածին դառնա, մարդիկ միշտ սիրով նրանց մոտենան, նրանց հետ շփվեն, հաճույք ստանան, օջախի անուն միշտ բարձր պահեն ու այդ ժամանակ դուք էլ ինձ նման հեռվից կնայեք ու կհիանաք, թե կյանքը ինչպես այսպես սլացավ ու նոր սերունդը ինքնուրույն դարձավ։ Դարը փոխվում է, եկեք հասկանանք, ձեռք ձեռքի բռնած, մեջք մեջքի տված, մեծի օրհնանքի իմաստը հասկանանք, ամեն մի խոսքը, մեծի խրատը սիրով ընդունենք, հեռու մի փախեք, պատահականություն չի լինում կյանքում, տիեզերքից են հուշումներ գալիս ու մեր մտքերին նոր ուժեր տալիս։ Ինչ որ ուզում ենք, հենց այդպես վարվեք, ոչ մեկի առաջ վիզ մի խոնարհեք, արեք ինչ կուզեք, ինչպես որ կուզեք, ձեր կյանքի ուղին ինքներդ կերտեք, ամեն մի չնչին օրհնանքի համար շնորհակալություն հայտնեք ասողին, ուշադիր լսեք, ձեր ճիշտը գտեք, ձեր տոհմի ծառը դուք հզորացրեք։